Այս տմարտի դավաճանները մեզ այսօր փորձում են համոզել, թե իրենք միջևերջ պաշտպանել են Արցախի ինքնորոշման իրավունքը։ Բայց եկեք հետ նայենք։ 2003 թվական իշխանության են Ռոբերտ Քոչարյանի հանրապետական կուսակցությունը խորհրդարանական ընտրությունների հետ միաժամանակ դրվում է սահմանադրական փոփոխությունների փաթեթ, որը կարևոր լիազորություն է տալիս ազգային ժողովին փոխելու Հայաստանի սահմանները։ Հարցնում էինք ինչի համար է պետք խորհրդարանին նման լիազորություն տալ։ Պաշտոնական պատասխանը հետևյալն էր, որ մի օր Արցախի միավորման հարցը կարողանանք հեշտությամբ լուծել։ Բայց բոլորը իրականում արդեն գիտեին, որ դեռ 99-ին քննարկվել էր Մեղրին Լաչինի հետ փոխանակելու տարբերակը, իսկ ավելի ուշ դրա քիվեստյան մոդիֆիկացիան։ Այդ սցենարները, եթե կյանքի կոչվեին, կպահանջեին արդեն Հայաստանի տարածքային ամբողջականության փոփոխություն հանրաքվեով։ Այսինքն Երևանից աշխարհին ուղարկվում էր ազդակ, որ մենք պատրաստ ենք մեր սեփական տարածքի հաշվին լուծել Արցախի ինքնորոշման հարցը։ Մինչդեռ հենց այդ նույն ժամանակ նոր իշխանության եկած Իլհամ Ալիևը հակառակն է անում, փոխում է Ադրբեջանի սահմանադրությունը, որպեսզի որևէ տարածքի կարգավիճակի հարց չկարողանա լուծվել այնտեղ ապրող բնակչության առանձին կամքով։ Լեռնային Ղարաբաղի ապագայի մասին հնարավոր հանրաքվեն միանգամից կապվում է ողջ Ադրբեջանի ընտրողների հետ։ Քաղաքական հարթակում էլ ուղիղ ասվում է, Արցախը լավագույն դեպքում ունենալու է ընդարձակ ինքնավարություն Ադրբեջանի կազմում։ Միսկի խմբի համանախագահ երկրներն էլ ոչ առարկում են, ոչ ընդվզում։ Այս իրականության պայմաններում հենց այդ նույն մարդիկ այսօր փորձում են ներկայանալ որպես Արցախի ինքնորոշման պաշտպաններ, բայց պատմությունն արդեն իր դատավճիռն արձակել է։ Փաստերը խոսում են շատ բարձր, եւ սուտը որքան էլ կրկնես, պետական շահ չի դառնա։